կլինի, կարող է 15 րոպեից, կարող է մի ժամից, կարող է երկուշաբթի։ Սպասեցինք 15 րոպե, նորություն չեղավ։ Ասեցինք լավ, սպասենք եւս մի ժամ։ Սպասեցինք եւս մի ժամ, կրկին նորություն չկա։ Հետևաբար մենք կտանք այդ հնարավորությունը վերապահ մարմիններին, որպեսզի մեր գործը քննեն ու մինչև երկուշաբթի օր մեզ պատասխան տան։ Եթե մեզ պատասխան չեն տալիս, երկուշաբթի օրը մի մարդու նման հավաքվում ենք այստեղ ժամը 11-ին, նորից եմ կրկնում, երկուշաբթի օրը, ամսի 3-ին, ժամը 11-ին բոլորով միասին հավաքվում ենք այստեղ, զոնտիկներով, լիժակներով, աթոռներով, հաց ու ջուր կվերցնենք ձեր հետ վերջի վերջո։ Ու պայքարելու ենք, որ մեր հիմնարկությունները բոլորը բացվեն եւ անցնենք մեր բնականոն աշխատանքի։ Եւ եկեք բոլորը շնորհակալություն հայտնենք պարոն Ծառուկյանին, որ այսքան մարդ ունի իր կողքին, իրեն նվիրված, իրեն սիրող, ու գոչենք ազատություն պարոն Ծառուկյանին։ Ծառուկյան! Ծառուկյան! Ծառուկյան!